Երակշնով Սրպազան հայր, հարգելի պարոն Աբրամյան, պարոն Ատոնչ, հարգելի հայրենակիցներ, թույլ տվեք ողջունել այսօրվա Արարատյան Ալյանս նախաձեռնության բոլոր մասնակիցներին և հատկապես ողջունել Հայաստան պատգամավորական խմբակցության անունից և կարևորել այս միջոցառումը երկու տեսանկյունից. Առաջի այն է, որ մենք պարտավոր ենք ստեղծված իրավիճակում համապատասխան գնահատական տալ և նաև կարևոր պետք է նաև համապատասխան միջոցառումներ իրականացնենք այսօրվա նախաձեռնված սրբազան շարժման, որը որ փորձում է այս իրավիճակից երկիրը դուրս բերել փոփոխություններ մտցնելով մեր կառավարման համակարգում։ Այսօրվա իրադրության մեջ մեր համար ցավալի են ոչ միայն աշխարհակաղակական զարգացումների, տարածաշրջանային իրադարձությունների, մեր հակառակորդ թշնամի երկրների սանձազերծած գործողությունները պատերազմից և նաև պատերազմից հետո ճնշումները շարունակական այսպես ավելի ուժգին դարձնելով, այն նաև մեր համար ցավալի է, որ այս ամենը նաև զուգակցում է Հայաստանի Հանրապետության պետական կառավարման համակարգի ձախողումներով, պետական կառավարման համակարգի ձախողումներ, որոնք որ արտահայտվում են այս իշխանությունների ծրագրային գործունեության չկատարման մեջ։ Չեմ ուզում անդրադառնալ, թե ինչպես իշխանության եկան, ինչպես ուրեմն խաղաղության նորակարգով մտան Հայաստանի Հանրապետության կառավարման համակարգ, եղավ պատերազմը, պատերազմից հետո ոչ մի բան չարվեց, պատերազմի ընթացքում ոչ մի բան չարվեց երկիրը պաշտպանելու, ռազմական ռեսերի վրա փոխադրելու և նաև պատերազմից հետո ոչ մի բան չարվեց կամ կորցված հնարավորությունների ժամանակահատված ենք մենք անվանում, որ անվտանգության, տարածքային ամբողջականության, սահմանների պաշտպանության հետ կապված խնդիրներում ունեցանք բացթողումներ։ Բացթողումները նաև այն հարցերի շարանն են, որոնք որ վերաբերում են Արցախի ինքնորոշմանը և նրա անվտանգության ապահովմանը։ Եվ այստեղ ամենակարևոր հարցերից մեկը, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այդպես էլ խուսափում են իրենց ստորագրած համաձայնագրով նոյեմբերի 9-ի, ինչպես ստացվեց, որ ժամանակից շուտ փոխվեց Միջանսկի ամբողջ գաղափարախոսությունը, և այդ Միջանսկը դարձավ միայն մեկ ճանապարհ, ընդ որում թաքուն պայմանավորվածության շրջանակներում 2023 թվականի ապրիլի 1-ին պայմանավորվել էին, որ այդ ճանապարհը պետք է ավարտել։ Իսկ դուք գիտեք, որ Միջանսկի մեջ 5 կիլոմետր լայնության ոչ միայն ճանապարհն է, այլ նաև մնացած ենթակառույցներն են։ Դա արտահայտում է նաև Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությամբ, որի մեջ նորից նշվում է Արցախի անվտանգության հետ կապված խնդիրները, բայց ամենակարևորը, որ կետերից մեկում նշում է, որ Հայաստանի Հանրապետությունը ամեն ինչ կանի Արցախի ժողովրդի բռնագաղթեցումը բացառելու կամ ունեցնելու ուղղությամբ, բայց իրականում իրենք այսպես կանաչ լույս վառեցին, երբ որ Արցախը ճանաչեցին Ադրբեջանի կազմում, և այդ աղետալի ժամանակահատվածում, երբ Ադրբեջանը հարձակվել էր, ասացին, որ ոչ մի վտանգ խաղ բնակության հետ չկա։ Գիտեք, հունիսի 12-ի գործողությունների վրա չեմ ուզում անդրադառնալ, բայց դա թույլ իշխանության մանրահոգի մարդկանց գործողություններ են, որովհետև թույլ իշխանությունն է միայն պահում մեծ բանակ իր անձը պահելու համար, բացառելով առաջին հերթին հենց այդ բանակը տեղակայելու առաջի գծում, որպեսզի մեր սահմանները պաշտպանված լինեն։ Հիմա այս իրավիճակից դուրս գալու ինչպիսի ճանապարհներ կան։ Բնական է, ես երկար չեմ խոսի, բայց երաշխիքները անվտանգության հետ կապված պետք է լինեն ազգային և միջազգային։ Ազգային երաշխիքները դա մեր բանակն է,
եւ մեր ներքին միասնությունն է, միջազգային երաշխիքները անկասկած արտաքին քաղաքականությունն է եւ երկկողմ բազմակողմ հարաբերություններն են եւ այստեղ ոչ թե հարաբերությունները պետք է ոչնչացվեն, քայքայվեն եւ խոսք է գնում, ասենք, դիվերսիֆիկացիայի մասին, դա նշանակում է ոչ թե քայքայել, ոչնչացնել, նորը ստեղծել, այլ եղածի վրա նորը կառուցել, բայց իրականում այլ բանը տեղի ունեցել։ Երկրների հզորությունների չափման այսպես հզորության գործակից գոյությունի, որի մեջ հետևյալն են՝ տարածք, բնակչություն, ուրեմն տնտեսություն, բանակ, բազմապատկած ռազմավարական նպատակով եւ հավաքական կամքով։ Այստեղ էլ Հայաստանի Հանրապետության իշխանությունները փոխանակ երկիրը համախմբ են եւ այստեղ շատ կարեւոր նշանակություն ունի նաեւ Սփյուռքի հետ եռամիասնության վերականգնումը, եւ ես կարեւորում եմ հատկապես այս համաժողովը, երբ որ Հայաստանի այստեղ մեր Հայաստանով մտահոգված է նաեւ Ռուսաստանի հայերի միությունը եւ ամբողջ Սփյուռքը։ Մենք կարծում ենք, որ Սփյուռքով պետք է այն բոլոր սպառնալիքների, այսպես սլակները, որոնք որ գալիս են դեպի Հայաստան, փորձենք կրթական, գիտական, լոբիստական հարաբերությունների, ինչու՞ չէ, նաեւ այլ միջոցներով փորձենք նվազ վիճակում հասցնենք Հայաստան, որպեսզի Հայաստանը կարողանա այդ ամենին դիմակայի, եւ այստեղ անչափ կարեւոր է, որպեսզի մենք վերականգնենք այսպես Հայաստան, Սփյուռք, Արցախ միասնությունը։ Հիմա այս իրավիճակի հետ կապված նաեւ սահմանազատում եւ սահմանագծման այս ապօրինի գործընթացն է ազդել, որ շարժումը սկսվել է։ Ես այստեղ ավելացնելու բան չունեմ, միայն մեկ բան կարող եմ ասել, որ բոլորը գիտեք, որ ԵԱԿ-ը քարտուղարության համապատասխան փաստաթուղթ կա սահմանազատում, սահմանագծում, այսպես խնդիրներ եւ լուծումներ հետ ուղությամբ, եւ ամենակարևոր սկզբունքը, որ ապագա սահմանը չի կարող լինել լարվածության նոր սադրանքների առիթ։ Գիտեք, որ խորհրդային միության ժամանակ սահմանները այնպես են գծվել, որ կախված լինեն բոլորը մեկը մյուսից, այնպես ինչպես օրինակ Արցախում խորհրդային միության ժամանակ Ադրբեջանի կողմնակալ քաղաքականության պատճառով, ուրեմն բոլոր իրար հետ կապվող շրջանները, ենթակառույցները անցնում էին ադրբեջանական բնակավայրերով, որտեղ չկային բնակավայրեր, այդ բնակավայրերը հետագայում կառուցվեցին, օրինակ Խոջալուն կամ Իվանյանը հզորացվել որպես ձեզ օրինակ։ Պատերազմը սկսվելու հետ մեկտեղ այդ բոլոր բնակավայրերը վերածվեցին խոշոր ռազմական հենակետերի, եւ Արցախը մարտնչում էր Հայաստանի Սփյուռքի հետ միասին երկու ճակատով։ Հիմա ներքին ճակատը իհարկե խանգարում էր, որպեսզի արտաքին ճակատով դու լիարժեք կարողանաս մարտնչես։ Ինչ որոշում ընդունվեց։ Նաև ներքին ճակատը խոչընդոտում է երկրի կառավարման, երկրի բնականոն ընթացքի համար, եւ որոշում ընդունվեց այդ ռազմական հենակետերը չեզոքացնել։ Եվ ամենակարևորը, այդ ռազմական հենակետերը չեզոքացնելու ժամանակ միջազգային նորմերի համաձայն մարդասիրական միջոցներ են բաց թողնել խաղաղ բնակչության համար։ Եվ ներքին ճակատը վերացավ, արտաքին ճակատով շատ հեշտ էր մարտնչել, եւ հետագայում մենք ունեցանք նաեւ հաղթանակներ։ Այդպիսի մի իրավիճակում ենք մենք գտնում նաեւ Հայաստանում։ Եթե ներքին ճակատը, այսինքն այս ապիկար պետական կառավարումը մենք կարողանանք չեզոքացնել, մենք հետագայում հեշտ կարող ենք նաեւ միջազգային հարթակներում ունենալ հաջողություններ։ Հիմա սահմանազատման ժամանակ էլ այդպիսի խնդիրներ առաջացել է։ Հիմա տեսեք, ամենակարևոր սկզբունքը, որ սահմանը չի կարող լինել ապագա լարվածության սադրանքների աղբյուր։ Այստեղ ավելի լավ, ավելի հաջող որոշում կարող էին ընդունել Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Ես ներողություն եմ խնդրում պարոն Գեղամյանից, մեկ բան ավելացնեմ։ Իրական սահման, եթե որպեսի բնակիչները չառնչվեն սկզբնական հատվածում, որտեղ այդ ճշնամտությունը կա, չառնչվեն, մի քիչ հեռու լինեն, դրա աշխարհագրական եւ բնական արգելքներն են։ Բաղանից գյուղից գետ է հոսում եւ հասնում միջև Բերքաբերի, ուրեմն
բանը, Բերքաբերի այդ ջրամբարը, համաչափ տարածքներ, նույնիսկ այդ տարածքում գոյություն են եւ մեր տիրապետության տակ, եւ նաեւ հակառակորդի տիրապետության, տակ։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները դա չհասկացան, որ պետք է բանակցել, պետք է մարտնչել, պայքարել, որպեսզի այդ հատվածում սահման անցնի այդ բնական արգելքով։ Եվ հաջորդը, որը ապացուցում է, որ Ադրբեջանը այդ հատվածում խաղաղություն չի ուզում, անհասկանալի ձևով սահմանը անցնում է իրանց գյուղի, ասենք, բլրի լանջով, եւ անհասկանալի ձևով այդ կամուրջը, այսպես մի փոքր կտորով մցված է հենց Ադրբեջանի սահմանի մեջ։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ մցված է մեզ կախված վիճակում պահելու համար։ Եթե այսօր Ադրբեջանի ղեկավարությունը չի հասկանում, որ այդ հատվածում սահմանապահ տեղավորելով, ըստ էության սահմանապահը ինքը տեղավորում է դպրոցից մի քանի մետր հեռավորության վրա, եւ ամեն օր աշակերտները գնալու են դպրոց եւ տեսնելու են մտավախության, վախերի մեջ են լինելու, եւ այդ հատվածում գոնե մի քիչ հեռու կանգնեցնենք, մի 500 մետր, չգիտեմ, 1 կիլոմետր, սա խոսում է նրա մասին, որ Ադրբեջանը չի ուզում մեր հետ խաղաղություն, այ ինգերներ։ Առավել եւս Ադրբեջանը հանցագործություն է կատարել Արցախի նկատմամբ։ Այսինքն այդ ճանապարհով Ադրբեջանը Վրաստան է գնալու, իրենք ավելի շատ լավ ճանապարհ ունեն Վրաստան գնալու համար։ Հիմա ավարտելով խոսքս, ես ուզում եմ ասել, որ այս իրավիճակից ելնելով ամսի 17-ին մենք նախաձեռնել ենք կառավարության հրաժարականի եւ նոր կառավարություն ձևավորելու, եւ սրբազան շարժմանը աջակցելու ես կոչ եմ անում։ Իրականում նպատակը մեկն է, որպեսզի մենք կարողանանք գեներացնել, ավելի մեծ համախմբում իրականացնենք եւ ավելի պրոֆեսիոնալ մարդիկ գան իշխանության։ Եթե երկրի ղեկավարը, օրինակ, ավարտում եմ, ես հարց եմ տալիս, ասում եմ, ազգային անվտանգության ռազմավարության ուղղությամբ ի՞նչ աշխատանք է կատարում, եւ երկրի ղեկավարը տեղեկություն չունի երկրի ամենակարևոր փաստաթղթի մասին, սա նշանակում է եւս մեկ անգամ ապացուցում է նրանց ապրիկարություն։ Շնորհակալություն եւ հաջողություն բոլորիս։